Բարև ձեզ, դուք հայլու առաջ եք ձեզ, եթե Անժելա Թովմասյան, այսօր իմ հյուրն է Դավիթ Խաչակյանը։ Բարև ձեզ, պարոն Խաչակյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, ներկայացնեմ ձեզ Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար։ Պարոն Խաչակյան, երևի քչերը գիտեն, որ դուք աշխատում եք Սինոպսիս, հա, ընկերությունում, որտեղ հետաքրքիր էր, էլի, որտեղ եք աշխատում։ Ինչպես։ Մասնագիտությունս է, իսկ ավականու գործունեությունը հասարակական է, ուստի աշխատում եմ որպես մասնագետ Սինոպսիսում։ Ուղղակի այնքան ակտիվ եք, որ տպավորություն է, որ դուք աշխատում եք միայն, հա, Երևանի ավականու։ Զուգահեռաբար նաև ասպիրանտ եմ, այս տարի պետք է պաշտպանեմ։ Հասցնում եք։ Փորձում եք։ Շատ լավ։ Երբ սկսենք սև ու սպիտակից, այնպեսի տպավոր, այսինքն այնպես է, որ կարծես թե փակվել էր այս թեման, նախընտրական փուլում խոսեց, հա, քաղաքապետը դրա մասին սև եւ սպիտակ, հետո հաստատվեց, հետո հերքվեց, հետո կարծես թե դրան էլ չանդրադարձան։ Բայց դուք օրերս հարկ համարեցիք նիստի ժամանակ, ավականու նիստի ժամանակ նորից անդրադառնալ սև ու սպիտակին։ Ինչու դուք դա տեսնում եք ներսում, ինչու հարկ համարեցիք նորից խոսել դրա մասին։ Առաջին հերթին կարծում եմ, որ ֆորմալ առումով այդ արտահայտությունը չէր շրջանառվում այս ընթացքում, բայց իշխող ուժի կողմից, թե ազգային ժողովում, թե ավականիում մոտեցումը հենց այդպիսին էր, սև ու սպիտակի, այսինքն իրենց գործելավոճը հիմնված է այդ մեթոդաբանության հիման վրա եւ որը իրենց դարձել է պաշտպանողական վահանը, այսինքն երբ իրենք խնդիր են ունենում կառավարչական խնդիրներ, որոնք պետք է քաղաքի հետ կապված լուծեն, աղբահանության խնդիրը վատ է, իրենք գտել են մի ունիվերսալ բանաձև, որով հնարավոր է դա բացատրել։ Այսինքն ամեն ինչ բարթել նախկին իշխանությունների վրա։ Իհարկե նախկին իշխանություններին մեղադրելու շատ բաներ կան, այդ թվում եւ աղբահանության համակարգը, բայց իրենք ստացել են 80% վստահության քվե, ոչ թե նրա համար, որ ասեն, գիտեք, մենք աղբահանության խնդիրը տարիների ընթացքում կլուծենք, այլ որ խնդիրները իրենց հատկացված ժամանակահատվածում հնարավորինս արագ լուծեն։ Հիմա մենք արձանագրում ենք, որ ունենք բազմաթիվ խնդիրներ չլուծված, որոնք հնարավոր էր լուծել այս ամիսների ընթացքում, եւ մյուս կողմից ունենք իրենց կողմից գործելավոճ, երբ նույնիսկ ասեմ քաղաքական ռասիզմի է ամեն ինչ հասնում, երբ փորձում են բոլորին սևացնել, որպեսզի իրենք սպիտակ լինելով կարողանան արդարացնել իրենց անգործունակությունը։ Այս դեպքում բոլոր ասելով նաև նկատի ունեք լույս, հա, լույս խմբակցությանը, ձեզ նկատի ունեք, որտեղ սև ու սպիտակ ասել ուզում հասկանալ, իմ քայլը նկատի ունի ձեզ, որտեղ այնտեղ ընդդիմություն որպես դուք եք եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ձեզ նկատի ունի սև դուք կամ երբ որ ասում եք սև ու սպիտակ դուք ձեզ նկատի ունեք, որ թե նկատի ունեք այսօրվա իշխանությունը եւ նախկին հանրապետականները։ Գոնե ավականու վերջին նիստին քաղաքապետը ի պատասխան իմ քննադատությունների աղբահանության ոլորտում եղած խնդիրների, որոնք այլևս իրեն են վերագրված եւ ոչ միայն ժամանակային առումով, այլև ինքը քայլեր է արել կամ ինչ որ բաներ չի արել, որոնք բերել են այդ խնդիրներին, ի պատասխան քննադատություններից քաղաքապետը որոշեց անցնել անձնական դաշտ, թե դրա ինչն էր անձնական այդ առումով կամ սենսացիա չգիտեմ, բայց փորձեց այսպես լույս խմբակցությանը կապել Վահե Նիկոյանի հետ, ով քաղաքապետի տեղակալն էր նախկին քաղաքային իշխանությունների ընթացքում։ Ընդ որում, ով իր գործունեությամբ ով զբաղվում է տրանսպորտային համակարգի բարեփոխումներով, այնինչ մենք այսօր շարունակում ենք, Երևանի ավականու ելք խմբակցությունը, երբ նոր ընտրվեց եւ պետք է ընտրեր քաղաքապետի տեղակալների, Վահե Նիկոյանը միակն էր, ում ելք խմբակցությունը կոնսենսուսով, իսկ դա նշանակում է, որ քաղաքացիական պայմանագրի անդամները եւս քվեարկեցին կողմ Վահե Նիկոյանի թեկնածությանը։ Սա ամբողջ պատմությունն էր։ Բայց հասկանալի է Վահե Նիկոյանը նախկին քաղաքային իշխանությունների մաս էր կազմում, անկախ նրանից պրոֆեսիոնալ է, պրոֆեսիոնալ չէ, հիմա մարդկանց դատում են ոչ պրոֆեսիոնալիզմով, այլ կուսակցական երբեմնի պատկանելիությամբ եւ փորձեց ինձ կապել այն իմաստով, որ գիտեք աղբահանության հարցում մենք խնդիր ունենք, գնացեք Վահե Նիկոյանին փոխանցեք, ինչ որ այսպիսի բաներ։ Երբեմն իհարկե քաղաքապետը այդ առումով շատ է անձնական դաշտ մտնում, ակնհայտորեն չափն անցնում է ոչ միայն քաղաքական, նաեւ մարդկային առումով, եւ ես փորձեցի քաղաքապետին կրկին հետ բերել քաղաքական դաշտ եւ ասել, որ երբ մենք ձեզ քննադատում ենք քաղաքական քննադատություններ ենք ուղղում, անձնական դաշտ մի մտեք հատկապես, որ դուք այդտեղ մեզ որևէ ասելիք չունեք։
եւ եթե դուք պարտվում եք քաղաքական բանավեճի մեջ, դա չի նշանակում, որ դուք պետք է մտնեք անձնական բանավեճի մեջ, հատկապես կրկնում եմ այն թեմաներով, որի դեպքերը հայտնի են բոլորին։ Կարծում եք ձեր գործընկերուհա Թեհմինայի հետ կապված բանավեճներն էր դրանով պայմանավորված։ Լրիվ նույնն էր, ընդ որում քաղաքապետը Թեհմինայի պարագայում մեջ բերեց այն թեման, որը շրջանառվում էր Facebook-յան ֆեյքերի կողմից։ Այսինքն այն իրականության համը չէր համապատասխանում, որ այսինքն այնտեղ իրեն հյուրընկալել են սանիտեկի, հա, կար այդտեղ ճշմարտություն թե ոչ։ Քաղաքապետի պնդումը այն էր, որ մենք այն ուժը, որը առաջինն է սանիտեկի մի պայմանագրի լուծարման պահանջ դրել, առաջին այն ուժն է, որը սանիտեկի այո, ակցիա է իրականացնել, որից հետո առաջին անգամ սանիտեկին տուգանել են, մեզ մեղադրում էր սանիտեկի շահերը պաշտպանելու մեջ։ Այսինքն մենք առ այսօր պնդում ենք, ասում ենք սանիտեկի պայմանագիրը պետք է լուծարվի, ասում ենք կան այսպիսի խնդիրներ, իրենք մեզ փորձում են նման կերպ հակադարձել, էլի, այսինքն այն որ մարդու հավատը Ես այս հարցին կգամ, որտեվ տպավորություն է, որ իրենք էլ են շահագրգիռ, այս հարցի մասին խոսենք։ Ես կարծում եմ իրենք են շահագրգիռ, որովհետև ներողություն վերջին նիստի ժամանակ քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանն ասաց, որ երբ մենք պահանջում ենք, ասում ենք սանիտեկի այդ պայմանագիրը երբ եք լուծելու վերջապես, ասում են դա քաղաքական որոշումով է պայմանավորված։ Այսինքն մի կողմ որ աղբը քաղաքով մեկ տարածվում է, բայց իրենք պետք է քաղաքական որոշում կայացնեն, ոչ կառավարչական։ Ես կխնդրեի աշխատանքային կամ համագործակցություն, չգիտեմ, այդ process-ի մասին խոսեք, ինչպես է ընթանում, դուք շատ հաճախ բողոքում եք, ասում եք, որ հանձնաժողովի նիստեր, հա, առանձին չի կայանում, շարունակվում են նույն տեմպով։ Պարբերաբար իրենք թե հանձնաժողովների, թե ավականու նիստերին չեն ներկայանում, որի պատճառով ունենում ենք քվորման բացակայություն եւ ստիպված այդ նիստը տեղափոխվում է հաջորդ օր կամ ավականու նիստի պարագայում հետաձգվում է։ Այս առումով ես ուզում եմ շեշտել, որ սա լավ մոտեցում չէ եւ անհարգալից վերաբերմունք է նաեւ ընտրողների նկատմամբ, որովհետեւ երբ նիստը նշանակված է 11-ին եւ պետք է գաս այդտեղ հարցեր քննարկես, մեկ էլ պարզվում է, որ մեծամասնությունը ներկայացված չէ այն աստիճան, որ քվորում ապահովվի եւ միայն մեզնով բնականաբար քվորում չի կարող ապահովվել։ Սա այս տեսանկյունից Գործընկերային մոտեցումների մեջ ես պետք է ասեմ, որ որքան կարևոր թեմա որ եղել է։ Փոքրամասնությունը ինչքանով է, հա, ձայն ունի ներսում։ Ներսում, եթե մենք խոսում ենք աշխատանքային քննարկումների ժամանակ, ես ինչքան քննարկում հիշում եմ, բոլորը նախաձեռնել ենք մենք։ Դիմել ենք քաղաքապետին, օրինակ, ասել ենք, որ տպավորություն է, որ դու պատրաստում ես մեծ փոփոխություններ աղբանության ոլորտում։ Խնդրում ենք մեզ որպես խմբակցությունների ներկայացրու այդ փոփոխությունները, որի արդյունքում քաղաքապետը ներկայացրել է, բայց անընդհատ մենք դուրս են գալիս նախաձեռնողը եւ երբ ժամանակն է գալիս առաջարկություններ ներկայացնելու, դրանք առհասարակ մնում են անարձագանք։ Մեզ ներկայացրեցին օրինակ հաստիկացուցակները քաղաքապետարանի, ես հիշեցնեմ, որ նախկինում քաղաքապետարանի աշխատակազմը ուներ 1998 հաստիկ եւ մենք ելք խմբակցություն այն ժամանակ դեմ քվեարկեցինք դրան, ասելով, որ դա ուռճացված հաստիկացուցակ է, որ դրանք վարչական ռեսուրսին միտված հաստիկներ են եւ ոչ թե աշխատանք ապահովելու։ Վերջին քվեարկությանը, երբ մեզ ներկայացրեցին, բերել էին 2132.5 հաստիկ, ավելացրած հաստիկացուցակների թիվը եւ մեզ ներկայացրել էին, ասել էին առաջարկ տվեք սրան։ Մենք առաջարկ ներկայացրել էինք, տվել էինք օպտիմալացման ճանապարհներ եւ ասել էինք, պարոն քաղաքապետ, մենք առաջարկում ենք ձեզ, որ դուք չունենաք 7 խորհրդական, որովհետեւ 7 խորհրդական նույնիսկ վարչապետը չունի։ Իսկ 7 խորհրդականի համար դուք նախատեսել եք 7 գործավար, 7 վարորդ, 7 ծառայողական մեքենա։ Մենք առաջարկում ենք մի քիչ ավելի համեստ լինել եւ 4-ն ունենալ, 4 խորհրդական։ Օգնականների պարագայում մենք ասում ենք, պարոն քաղաքապետ, դուք ձեզ ներկայացրել եք 4 օգնական, վարչապետը այդքան չունի։ Եկեք բավարարվեք 2 օգնականով, հատկապես որ կրկին որոշելու եք նրանց մեքենաներ տրամադրել բնականաբար վարորդներով։ Շատ ու շատ այսպիսի պնդումներ ենք ներկայացրել։ Մի թիվ էլ հնչեցնեմ։ Տեղեկատվության եւ հասարակության հետ կապերի վարչության աշխատակազմի թիվը 19.5 հաստիկ է։ Համեմատած տրանսպորտի վարչության, իսկ տրանսպորտի խնդիրը գիտեք քաղաքում ինչպիսին է, որ ունի 9 հաստիկ։ Իրենք ասում են մեր ծանրաբեռնվածությունը մեծացել է։ Շատ լավ, ես չեմ բացառում դա։ Բայց ինչ են իրենք արել։
ճարտարապետական վարչությունը, որ ամենամեծ ծանրաբեռնվածություն ունի, եւ իրավաբանական վարչությունը ավելացրել են հաստիկների թիվը 0-ով, իսկ մշակույթի վարչությունը հստակ թիվը չեմ հիշում 3-4 հաստիկով ավելացրել են։ Տեղեկատվական վարչության թիվը արդեն ասացի 19.5 համեմատած 9 հոգանոց տրանսպորտի վարչության։ Ներկայացնում ենք առաջարկություն, ասում ենք մի քիչ ավելի օպտիմալ իրականացրեք, հիմնավորում ենք եւ այդ առաջարկությունը մնում է անարձագանք, ասում են ինչ է դուք ուզում եք քաղաքը կոլապսի ենթարկել։ Այսինքն եթե տեղեկատվության վարչությունը մի քիչ փոքր լինի, քաղաքապետն էլ 7 խորհրդական ունենա, պետք է ամեն ինչ կոլապսի ենթարկվի։ Բայց ձեր դիմակայությունը չէր, որ իրենք հետ կանգնեցին աշխատավարձերի բարձրացման հարցը եղավ, չնայած հիմա կարծես թե կողք է դրված, ոչ թե փակվեց այդ հարցը։ Մենք մշտապես առաջին խնդիրը բարձրացնում ենք ուռճացվածությունը, որովհետև ստացվում է, որ քաղաքապետարանը աստիճանաբար վերածվում է հարկատուների միջոցներով աշխատավարձ տվող մարմնի, իսկ դրանից բնականաբար նվազում են այլ ծախսային հոդվածները՝ տրանսպորտ, կանաչապատում, աղբանություն եւ այլն։ Եվ մենք առաջին կետով ասում ենք, որ ուռճացված է օպտիմալացրեք, եւ երկրորդ կետով ասում ենք, որ աշխատավարձերի բարձրացումը նման բևեռացված կերպով չի կարող լինել, երբ մասնագիտական օղակինը բարձրացնում ես 25-30%-ով, իսկ քաղաքապետինը ավելի քան կրկնապատկում ես, դա նորմալ չէ։ Հիմա իրենք ընդունեցին, որ նորմալ չէ, այդ բևեռացվածությունը այդ մի քայլից հետ կանգնեցին։ Բոլորը ծափահարեցին, երբ քաղաքապետը ասեց, որ ես հետ եմ կանչում այդ նախագիծը։ Հետո բերեցին նույն նախագիծը առանց աշխատավարձերի բարձրացման, կողմ քվեարկեցին։ Այսինքն ինչ ստացվում է, որ մարդկանց ինչ եղավ, մարդկանց աշխատավարձերը միայն չբարձրացան, բայց այս ուռճացվածությունը մնաց, անարդյունավետ կառավարումը այսպիսի։ Իսկ պարգևավճարները դրանով փակվելու է հարցը։ Պարգևավճարների հարցը փակված չէ, ես կարծում եմ շարունակելու են նույն կերպ տալ, որովհետև դրանով նախ պետք է աշխատավարձերի խնդիրը լուծեին, արդարացի բարձրացնեին աշխատավարձերը, որպեսզի պարգևավճարների հարց չառաջանար, բայց այն ժամանակ էլ երբ իրենք փորձեցին աշխատավարձերը բարձրացնել, ես շատ պարզ մի բան ասեցի, որ երբ մենք ասում ենք պարգևավճարների բյուջեն դուք էապես մեծացրել եք, իսկ ես հիշեցնեմ, որ նախքան քաղաքային իշխանություն ստանձնելը, այս իշխանությունները, մեր պարգևավճարների ֆոնդը կազմում էր շուրջ 700 միլիոն դրամ տարեկան։ Իրենք եկան հասցրեցին միլիարդ 900 միլիոնի, այսինքն պատկերացրեք որքան ավելացրեցին։ Մենք բնականաբար սա քննադատեցինք, ասացինք շատ է։ Հաջորդ քայլով իրենք բերեցին ամբողջը դրեցին աշխատավարձային ֆոնդի վրա, պարգևավճարները զրոյացրեցին։ Հիմա մենք արդեն վախենում ենք իրենց խորհուրդ տալ շատի ու քչի, որտեղ երբ ասում ենք շատ է զրոյացնում են, ասում ենք քիչ է, բայց այստեղ զրոյացրեցին, բարձրացնելը կտանեն նորից, այսինքն բան, նորից կտանեն աշխատավարձային ֆոնդի վրա, բայց դա էլ ճիշտ չէ, էլի, այսինքն այդ խրախուսման մեթոդը պետք է օգտագործել որպես խրախուսում, ոչ թե աշխատավարձի ալտերնատիվ։ Իսկ այս պարագայում իրեն զրոյացնելը եւս ճիշտ չի լինելու, բայց խոսքը գնում է չափավորության մասին։ Օպտիմալացում ինչ մակարդակ, ինչ աշճան եք պատկերացնում։ Առաջին հերթին ես պատկերացնում եմ գործընթացների օպտիմալացում։ Ինչ նկատի ունեմ սա ասելով։ Առ այսօր գույքահարկը եւ աղբահանության վճարները հավաքագրվում են կանխիկ եղանակով եւ 21-րդ դարի պետության մայրաքաղաքի համար սա հարիր չէ։ Մենք ասում ենք, որ պետք է դնել էլեկտրոնային համակարգեր եւ ստեղծել մեխանիզմներ, որպեսզի այդ վճարների վճարումը լինի կայուն եւ կանխատեսելի, այսինքն մարդիկը կրճատվեն, ովքեր որ հավաքում են, ովքեր որ հավաքում են, այս մասով բնականաբար կիրականացվի օպտիմալացում, բայց իրենք սա արդեն համատիրությունների մասով արել էին, որտեղ սրանք հավաքում են այդ գումարները, համատիրությունները, մենք ասացինք ի վերջո սրանք հարկատուների գումարներ են, ելի կարող եք դա ուղղել որոշակի աշխատատեղերին, բայց մի բանի, որը կրկին արդյունք կբերի, իսկ գումար վճարել, որ հավաքել դրանից մի քիչ ավելի շատ գումար, արդյունավետ չէ։ Այդ մարդկանց վստահաբար կարելի է շատ ավելի լավ աշխատանք առաջարկել, թեկուզ էլի քաղաքապետարանի շրջանակներում։ Իրենք վերցրեցին համատիրություններից սա վերցրեցին եւ այդ հաստիկները բացեցին քաղաքապետարանի ներսում, որպեսզի իրենք նշանակում անեն։ Եվ մենք ինչ էինք ասում, եթե դուք ի վերջո գնում եք կանխիկ հավաքագրման հետամնաց եղանակին, համատիրությունները դրանք ավելի լավ կարող էին անել։ Այն պարզ պատճառով, որ համատիրությունը գիտի, թե բնակարանում քանի հոգի է գրանցված, իսկ տեսուչը ում դուք կվերցնեք,
նման կապ չունի եւ ինքը եւ իրեն որքան ասեն որ փաստացի բնակվում է այդ բնակարանում, այդքան էլ կվճարեն մարդիկ, իսկ այսօր հիմքը վճարման, աղբանության վճարի հենց փաստացի գրանցումն է, փաստացի բնակությունն է, բայց այս ամենն էլ մի կողմ ես կարծում եմ որ ամենամեծ խնդիրը, որին չի անդրադառնում քաղաքապետարանը, որևէ խոսք դրա մասին չկա, դա համատիրությունների բարեփոխումների մեծ գործընթացն է, որը մենք անընդհատ պնդում էինք, որ պետք է իրականացվի, եւ այդ գործընթացը հուսով եմ ոչ վերջնական, բայց բավականաչափ հետ մղվեց։ Մենք համոզված ենք, որ բնակիչների առաջնային հոգսերները առանց համատիրությունների խնդրի լուծման չի կարող լինել։ Այդ մարմինները ներկայումս գործում են անարդյունավետ կերպով եւ բնակիչներից հավաքագրված գումարների մեծ մասը գնում է ոչ թե շենքի բարեկարգման վրա, այլ որպես աշխատավարձային ֆոնդ։ Ես ուզում եմ նորից աղբանությանը վերադառնալ։ Այնպիսի տպավորություն է, որ Երևանի քաղաքային իշխանությունը ամեն կերպ ուզում է մեկ օպերատորի փոխարեն ունենալ երկու օպերատոր։ Դուք դրան կողմ եք, թե կողմ չեք, ինչ ճանապարհներ եք տեսնում։ Մենք միանշանակ կարծում ենք, որ պետք է քաղաքում լինի առնվազն երկու օպերատոր, որպեսզի լինի վերջիններից միջև մրցակցություն։ Բայց որտեղ են մեր մոտեցումները տարբերվում։ Իրենք ասում են, որ դա պետք է լինի համայնքը, որպեսզի իրենք անմիջական ներգրավվածություն ունենան դրանում։ Մենք ասում ենք, որ պետք է ներգրավել միջազգային փորձառու օպերատորի մրցույթի միջոցով, որը այդ շահագործումը հստակ պայմանագրային պարտավորությունների շրջանակներում կիրականացնի։ Եվ մեր փաստարկը իրենց ներկայացրածին հետևյալն է. Երևանը տարիներ առաջ սանսեկտորների տեսքով տեսել է, թե ինչպես է քաղաքը իրականացնում աղբանություն։ Այդ հարցում քաղաքը որպես կառավարիչ լավ չի աշխատելու մի շատ པարզ պատճառով։ Յուրաքանչյուր գնում իրականացվում է Հայաստանի Հանրապետության գնումների օրենսդրությամբ եւ չես կարող նման մեծ կառույցը, որը օպերատիվություն է պահանջում կառավարման առումով, դնես գնումների օրենսդրության տակ եւ, չգիտեմ, ավելի պոչ գնելու համար հայտարարես մրցույթ, որը կկայանա, ասենք, չգիտեմ, տասնյակ օրեր անց։ Եվ բացի սրանից, մենք ասում ենք, որ քաղաքապետարանը չունի փորձառություն այդ գործառույթները կազմակերպելու եւ շատ ավելի լավ կլինի, որպեսզի քաղաքապետարանը լինի վերահսկող եւ ներգրավի այլ օպերատորի եւ այդ շահագործումը ինքը իրականացնի։ Եվ այս քննարկումը կարծես նախորդ դարի եւ ներկայիս դարի քննարկում է։ Դա կիրառելու համար։ Խոչընդոտ այս առումով որևէ չեմ տեսնում, որովհետև եթե մրցույթը հայտարարած լինեին ամիսներ անց, շատ կարճ ժամանակ անց մենք կունենայինք նոր օպերատոր, որը կիրականացներ նոր ներդրում, եւ այդ ֆինանսական բեռը քաղաքի վրա չէր անցնի։ Հիմա իրենք ինչ արեցին։ Իրենք 5.2 միլիարդ դրամ վճարում են այսօր Սանիտեկին, եւ չեն ասում պայմանագիրը խզելու են, թե չեն խզելու, եւ 2 միլիարդ վճարելու են աղբանության հիմնարկին։ Ստացվում է, որ քաղաքի բեռը մի ծառայության համար, որի համար արդեն իսկ վճարվում էր, եւս 2 միլիարդ դրամով մեծացավ։ Ընդ որում այս բեռը մեծանում է տվյալ դեպքում ամենաշատը կանաչապատումից կրճատելով։ Իրենք բյուջեում կրճատեցին կանաչապատումը, գումարը տարան պաուստային ֆոնդ, հիմա պաուստային ֆոնդից տալիս են սրան։ Շատ լավ։ Ինձ հետաքրքիր է նաև այս կրպակների ապամոնտաժում այդ process-ը կարծես թե սկսել է եւ գովազդային պաստառները, հա, սկսել են հանել։ Ինչպես է գնահատում եւ մոտեցումները ինչպիսին են։ Ես ասեմ, որ ահազանգները բավականին շատ են այս առումով։ Պատկերացնում եմ, որովհետեւ կրպակների առումով ստեղծվել է շատ վիճահարույց իրավիճակ։ Մի կողմից այո, մայթերը շատ են զբաղեցված եւ ծանրաբեռնված կրպակներով եւ միանշանակ է, որ դրանք պետք է աստիճանաբար ազատվեն։ Սա մի կողմից։ Մյուս կողմից քաղաքում բարբերաբար, այսպես սնկի նման բուստում են նոր կրպակներ, որոնց տակ կան թույլտվություններ քաղաքապետարանի տարբեր պաշտոնյաների կողմից։ Եվ դեպքերից մեկը մենք բացահայտեցինք, ահազանգեցինք եւ ես միշտ զարմանում եմ, թե ինչպես է 3 հոգանոց խմբակցությունը ավելի շուտ նման դեպք բարձրաձայնում, քան ամբողջ քաղաքային իշխանությունը, չեմ ասում, ավականում էր իշխանական գործընկերները, եւ ինձ մոտ հարց է առաջանում. չեն տեսել այդ նոր կրպակները, որոնք մեր աղմուկից հետո հանում են, թե տեսել են, բայց իրենց համար դա նորմալ է, քանի դեռ բարձրաձայնված չէ։ Սա մի կողմից։ Եվ հետեւաբար մարդկանց մոտ ամենավատը, որ կարող է առաջանալ,
Անարդարության զգացումն է, որովհետև երբ մեկի կրպակը թեկուզ որը ապօրինի տեղադրված է, հեռացնում ես, բայց մեկ այլ տեղում առանց թույլտվության կրպակ է հայտնվում, առաջանում է սարդարության խնդիրը։ Այո, ես կարծում եմ, որ պետք է ինքնակամ նման շինությունները, որոնք ծանրաբեռնում են բանուկ հատվածները, դրանք պետք է ազատվեն, բայց դա պետք է լինի կանխատեսելի կերպով։ Ինչ նկատի ունեմ։ Քաղաքապետարանը սկսեց գործընթաց օպերայի հարակից սրճարանների ապամոնտաժման մասով։ Հիմա նայում ես այնտեղ կարծես թե այդ երկու սրճարաններ, որ իրենց խանգարում էր, այն մնացածները շարունակում են նույն կերպ գործել եւ բնականաբար հիմա իրենց գործը ավելի լավ է գնում, որովհետեւ այս երկուսի հոսքը բաշխվել է նրանց միջև, դա էլ որպես մտածելու հումք։ Եվ ես անմիջապես դիմեցի քաղաքապետին, ասացի, ողջունելի է կանաչապատ տարածքները պետք է վերականգնել, այդ թվում եւ Օղակաձև այգում, եւ քաղաքապետը հայտարարել էր իր եթերներից մեկում, որ ունի ճանապարհային քարտեզ, թե ինչպես են ապամոնտաժումները գնալու։ Ես ասացի, որ դա անհրաժեշտ է հրապարակել, որպեսզի տնտեսվարողները կանխատեսում ունենան եւ իրենց համար, այո, իմանան, որ այս տարածքում ունեն որոշակի տնտեսվարման գործունեություն եւ տեղափոխեն այլտեղ։ Ինձ պատասխանեցին, որ ներկայումս նման փաստաթուղթ չկա եւ դրան կանդրադառնան միայն այն բանից հետո, երբ բարեկարգեն օպերայի տարածքը։ Այսինքն որոշել թե հաջորդ որ կանաչապատ տարածքը պետք է ազատվի, հնարավոր է միայն այս բարեկարգման գործընթացը ավարտելուց հետո։ Դուք ուսումնասիրեցիք ինչու հատկապես այդ երկուսը, որտեղ պայմանագրերի բանջոր խախտում կար, դա է պատճառը, թե պարզապես այդ երկուսը պայմանագրերի մեջ ունեին խոցելիություն եւ հնարավոր էր դրանք արագ լուծարել ի տարբերություն մյուսների, բայց նման դեպքերում անհրաժեշտություն է առաջանում այդ հավասարությունը ապահովելու, որովհետեւ հիմա մարդիկ նայում են, չեն հասկանում Այս ինչու նրանք, այո։ Եվ էլի երկու կարևոր հարց, մետրո նոր կայանատեղի եւ մետրոյի նոր կայարան եւ վերելակների հարցը, որ վերելակներինը, չգիտեմ, ընդհանրապես վերածվեց զավեշտի, ինչ որ լուծում բան տեսնում եք, թե ոչ թե դա մեծ ահռելի թվերի մասին է խոսքը եւ քաղաքապետն ինչ որ մի պահից այդ բեռը ոնց որ ասես թողնելու ենք քաղաքացիների վրա։ Ինչ լուծում եք տեսնում։ Նախ մետրոյից սկսելով ասեմ հետեւյալը, որ մետրոյի նոր կայարանը Աչափնյակի առհասարակ իրատեսական է իրականացնել, բայց այն ճանապարհով որ գնում են իրենք, ես վատատեսական չհնչի, բայց տանելու է փակուղի, որովհետև իրենք ասում են համայնքը եւ պետությունը որևէ ներդրում չեն իրականացնելու եւ մասնավորը դա պետք է անի, որը հնչում է շատ լավ, բայց գործնականում դա չի իրականացվում։ Դեռևս ամիսներ առաջ իրենք ասում էին ներդրողներ ունենք, քննարկում ենք, համաձայնություն կա, արդեն նույնիսկ բիզնես պրոյեկտ ենք քննարկում։ Այսօր քայլ հետ են արել։ Այսօր ասում են, որ մենք կազմում ենք նախագիծ, թե ինչքան գումար է անհրաժեշտ նոր կայարանի համար, եւ դրանից հետո ներդրողներին པարզ կլինի, թե արդյունավետ է այնտեղ ներդրում անել, թե ոչ։ Ճարտարապետը ավելի հստակ խոսում էր։ Այո, գլխավոր ճարտարապետը ավելի հստակ խոսում էր, ես փորձում էի նույնիսկ որպես ընդդիմադիր ավականու անդամ լռել, որովհետև շատ հարգում եմ նրան մի կողմից անձնապես, մյուս կողմից այնպիսի տպավորություն չստեղծվի, որ մենք չենք ուզում թե նոր կայարան լինի, որովհետև երբ ամեն անգամ ասում ենք սխալ ուղղությամբ եք գնում, իրենք ընդունում են դա որպես քննադատություն, չեն փորձում դրանից որոշակի ինֆորմացիա ստանալ եւ հասկանալ, որ դա գուցե իրոք փակուղի է, բայց հետո ժամանակը կգա, ես համոզված եմ իրենք կգտնեն թե ում մեղադրել, այս դեպքում հաստատ ոչ վերելակների հարցը ինչ որ բան վերելակների մասով եւս իրենք հիմա գցում են կառավարության դաշտ, հետաքրքիր բան եմ ասում, որովհետեւ սա իմ կանխատեսումն է ապագայի։ Իրենք ասում են մենք սա մեր միջոցներով չենք կարող իրականացնել, բնակիչները նման միջոցներ չունեն եւ հետեւաբար սա պետք է լինի վարկային ծրագիր, որը պետք է իրականացվի կառավարության աջակցությամբ եւ սա տեսնում են միակ ուղղությունը։ Բայց հիշում եք, չէ՞, նախընտրական փուլում ինչ գեղեցիկ ներկայացնում էր իմ քայլի թեկնածուն, Հայկ Մարությանը։ Գեղեցիկ ներկայացնում։ Անկամ դա բանացին, որ փոքր տեղերում մեծ բան վերելակներ ենք մենք ունենալու։ Գեղեցիկ բաներ ներկայացնելը ես այդ հարցում օրինակ չեմ կարող մրցել իրենց հետ, վստահաբար իրենք հաղթող են, բայց կոնկրետ քաղաքային տնտեսության մասով կարող եմ ասել, վերելակների խնդիրը որպեսի իրականացվեր, պետք է լիներ բարդ համագործակցության միջոցով, որտեղ ներգրավված կլներ եւ համայնքը, եւ պետությունը, եւ քաղաքացին։
եւ դա կլիներ իրատեսական սցենարը։ Իրենք ասում են մենք միջոց չունենք, քաղաքացուց չենք ուզելու, մի ժամանակ ասում էին քաղաքային պարտատոմսեր ենք թողարկելու, ուսամ հիշում եք, հետո հասկացան, որ դա աբսուրդի ժանրից է, լավ է, այդտենց բարդ բառեր չեն ասում։ Այսինքն հիմա կասեն կառավարությունը եւ հիմա կառավարություն չի գտնում։ Հիմա կասեն գնդակը կառավարության դաշտում է, մենք սպասում ենք կառավարությունը գումար տա, կփորձեն հանրային կերպով դա հիմնավորել, որ այլ ընտրանք չկա, քան կառավարության ֆինանսավորումը, վերջում եթե կառավարությունը չֆինանսավորի, կասեն դե գիտեք, մենք մեղավոր չենք, մենք ծրագիր ամեն ինչ ներկայացրեցինք եւ նույնը ասում են քաղաքային տրանսպորտի հետ կապված։ Ոստի ես կանխատեսում եմ, որ ուշ թե շուտ քաղաքապետը եւ կառավարությունը մի օր ընդհարվելու են, նա ասի դե դուք գումար չտվեցիք, մենք խնդիրը չլուծեցինք, բայց ես համոզված եմ, որ այս խնդիրը հնարավոր է լուծել այդ թվում եւ սեփական միջոցներով, իսկ կառավարությունից պահանջելով ողջամտության սահմաններով միջոցներ, ոչ թե ամբողջ գումարի ծավալը։ Եվ նաեւ գնումների հետ կապված դուք 1-2 անգամ, հա, աղմուկ բարձրացրեցի, կարգավորվեց այդ հարցը, թե նորից մեկ տեղից, հա, հայտարարել։ Մեկ անձից ես այսօր հենց ուզում եի այդ թվերը ամբողջական ստանալ, բայց երբ վերջին ամիսներին ուսումնասիրում եմ, շատ մեծ համեմատականով մեծ քանակությամբ մեկ անձից գնումներ են արվում։ Սա մի կողմից։ Մյուս կողմից նախորդ քաղաքապետ Այսինքն այնտեղ կոռուպցիոն ռիսկ տեսնում եք, թե ինչպես է մեկ անձից գնումը միշտ կոռուպցիոն ռիսկ ունի։ Անկախ նրանից ով է քաղաքապետը, որովհետև մեկ անձից գնում նշանակում է քաղաքապետարանը սեփական հայեցողության պատկերացումով գնում եւ գնում է անում։ Իսկ կոնկրետ դեպքում, երբ մենք ասում ենք, որ բեռնատար մեքենաներ եք ձեռք բերում, մրցույթային պայմանները այնպիսին գրելով, որ դա փաստացի մեկ անձից է ստացվում, իրենք դատախազությանը ներգրավեցին այս գործընթացում եւ հիմա ասում են մենք դատախազությունից թուղթ ունենք, որ ամեն ինչ նորմալ է, այստեղ կոռուպցիա չկար։ Այն պարագայում զավեշտալին ինչն է, որ այդ գործը ներկայումս գտնվում է դատարանում, վարույթի փուլում եւ պետական մի մարմինը գնումների բողոքարկման խորհուրդը դա կասեցրել էր եւ քաղաքապետարանը ինքը դիմել էր դատարան, որպեսզի վիճարկեր այդ որոշումը։ Հիմա քանի դեռ դա վիճարկված չէ այդ ապօրինությունը, իսկ կա իրավական թուղթ, որ այն հակաօրինական է, իրենք ինչպես են այդ թուղթը ստացել դատախազությունից, որ ամեն ինչ օրենքի շրջանակներում է։ Բարձ է։ Եվ վերջին հարցը ակալում եմ շատ կարճ պատասխան ժամանակին երկրորդ նախագահը ասեց, որ քաղաքը փողի վրա Գերվան Զախարյանն էր կարծեմ այն ժամանակ քաղաքապետ, փողի վրա նստած է եւ փող է ուզում, այսինքն շատ հարուստ է, ընդհանրապես քաղաքը ինքը պիտի կարողանա, ինքնաբավև կարողանա այսպես աշխատել, նոր ծրագրեր, նոր պրոյեկտներ, իսկապես այդպես է։ Ներկայիս օրենսդրական կարգավորումներով այդպես չէ, որովհետեւ մեր բյուջեի կեսը մենք ստանում ենք կառավարությունից, մյուս կեսը դրանք սեփական եկամուտներն են հարկերի տուրքերի եւ ակտիվների իրացումից առաջացող։ Եթե նկատի ունենք, որ ամեն ինչ կենտրոնացած է Երևանում։ Բայց ասեմ, որ եղած ասֆալտապատման ծավալը, որը եւս քաղաքում բավարար չէ, թեպետ իհարկե համեմատելով այլ քաղաքների հետ, Գյումրու, Վանաձորի հետ, պետք է ասենք, որ դա էլ է բավականին շատ, ասֆալտապատման գումարները մենք ստանում ենք պետբյուջեից եւ ուստի եթե օրենքը չի փոխվում եւ մենք ունենք նման քննարկում, որ բիզնեսներից առաջացած հարկատեսակների մի մասը կարող է գնալ այն համայնքին, որտեղ որ նման բիզնեսը ծավալվում է, այդ դեպքում գուցե ինքնաբավությունը ապահովի։ Ներկայումս ցավոք սրտի որևէ քաղաք եւ հետեւաբար տեղական ինքնակառավարման մարմին ֆինանսական անկախություն չունի։ Իսկ շարժ նկատվել է այս իշխանապողությունից հետո ներդրումներ Երևանի նկատմամբ հետաքրություն։ Դուք ունեք այդպիսի ինֆորմացիա։ Այո, թե ոչ, թե Ես անընդհատ դա լսում եմ կառավարության անդամներից, բայց որպես քաղաքացի եւ ավականու անդամ տեսնում եմ ավելի մեծ կասկածներ ներդրողների մոտ, որովհետեւ կանխատեսելիության խնդիր կա։ Իսկ ես ագրեսիվ մթնոլորտում, որտեղ քաղաքապետը միջազգային ներդրողին ինչ ասես չի ասում, իսկ վարչապետը կառավարության հարթակներից բռնության կոչերը հնչեցնում մարդկանց ասֆալտին եւ պատերին ծեփելու բանով, միջազգային ներդրողը չի մտածում, որ դա ուղղված էր նախկին հանրապետականներին կամ չգիտեմ, նայում է, ասում է ես պետք է այս կառավարության հետ գործ ունենամ, առնչվեմ եւ մի քիչ վախենում է։ Շատ լավ, շնորհակալություն։ Իմ հյուրն էր Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաչակյանը։ Շնորհակալություն, պարոն Խաչակյան, շնորհակալություն։